Սիրելի հայրենակիցներ, նախ կուզեմ սկսեմ մի վկայությունից։ Ձեզ տեսնելով, այսքան միավորված հայ մարդ տեսնելով, ես հասկանում եմ, որ մենք հասնում ենք մեր երազանքներին, համախմբման երազանքին։ Ու մեր երազանքը իրականացնողը ու էս աշխարհի ամբողջ փառքը մեր Աստծունն է։ Կուզեմ վկայեմ, որ մեր Տերը մեր Աստված է, իմ ժողովուրդ։ Բազմակի անգամ հավատացած եւ հավատը կորցրած ժողովուրդ։ Ես գիտեմ, թե ինչն է քեզ հետ պահում հավատալու մեր ապագա հաջողություններին։ Քեզ խոսք են տվել բազմաթիվ անգամներ, որ ունենալու եք ամեն ինչ, բայց չեն կատարել այդ խոստումը։ Բազմաթիվ անգամներ, երբեմն հասկանալով, երբեմն չհասկանալով, արել են քայլեր, որը թուլացրել է մեր երկիրը։ Քեզ թուլություն չի